Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լրատվական թողարկումն է բարձրացել։ Պատժվողը Թուրքիոներ Սևրի Թաշնագիր, հարգանքի Թուրք գեներալ Տեփոլոգոչի 84-ամյակին։ Բոլսայի Արաքյուլերի գիրքը Թուրքիո մեջ ներառված է երեխաների բարեկամի գերուցանգին մեջ։ Կետաշեն պատմական հարուստ եւ փառավոր անցյալ ունեցող Արցախի ամենամարտաշատ թողերեն մեկը։ Փակվի կողմն հիմնահատակավերված է Փերձոնի Սուրբ Համբարձման եկեղեցին։ Վիշապաքարը պատմություն խորագիր եւ ցուցադրություն։ Երևանի պետական կամերային երգչախումբն առաջինը մրցանակի արժանացած է հայնով կա փառատոն մրցույթին ադեն։ Սևրի Թաշնագիրը կստորագրեն կողմերը մը բրիտանական կառավարությունը, Ֆրանսիան, Իտալիան եւ Ճապոնիան, ինչպես նաեւ փոքր դաշնակիցները Հայաստանը, Բելգիան, Հունաստանը, Հեջազը, Լեհաստանը, Պորտուգալիան, Ռումինիան, Սերբիան, Խորվաթիան, Սլովենական պետությունը եւ Չեխոսլովակիան։ Հայաստանի ղեկավարները Ավետի Սահարոնյան եւ Փոխոս Նուպար։ Ավետի Սահարոնյան իր ուշերու մեջ գրած է Սևրի Թաշնագին օրը 10 օգոստոսի ցանկին ամենաերջանիկ օրն է եղած։ 10 օգոստոսին Արարոնյան ինքնաշարժով կհասնի Սևր, որտեղ ժամը 16:00-ին կուգայ Ֆրանսիո վարչապետ Ալեքսանդր Միլլերան, ով նաև խորհրդաժողովի նախագահողն է, կարգավորի չնես կհրավիրի թուրքական պատվիրակությունը։ Դրանց ընդհանուր լրություն բոլորն այդ ցերեմոնիի մահվան բաժի կատարածումին պատկեր ուներ։ Պատժվողը Թուրքիոն էր, գրած է Արարոնյան։ Խորհրդաժողովի նախագահ Թուրք պատվիրակության գրավիրը ստորագրելու Թաշնագիրը նախկմոտ Նահադի Փաշան հետ կստորագրեն Թեֆիկ Բեյն ու Ռաշեդ Փեյը։ Այնուհետև կստորագրեն Անգլիո, Ֆրանսիո, Իտալիա եւ Ճապոնիոյ ներգացուցիչները, որ մեր երկերթը կհասնի փոքր Թաշնագիրներուն։ Հայբենական կարգով Հայաստանն ալով առաջինը ինձ հրավիրեցին ստորագրել։ Առաջին մարտը, որը Սերբի պալատին մեջ գշնորավոր է Հարոնյանը, Հունաստանի վարչապետներ։ Շնորհակալ եմ։ 1940-18-ից գեներալ Դե Գոլ գոչներով մոբիլիզացնել ամբողջ ֆրանսական զինված եւ դիմադրության ուժերը տվավ հաղթանակին կայծը, որը հնարավորություն ընձեռեց ազատել Ֆրանսիան գերմանական բռնազավթումեն։ Կանի քաղաքապետ Դավիթ Լիստար հմտորեն նկարագրած է իր հիշացի այս դիմադրության ակտի եւ ատոր հետևանքները Ֆրանսիա ապագային համար մինչեւ մեր օրերը։ Հարողության թիվս ալոս ներկայան Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Ակապրահամյան, ֆրանսիացի վետերաններու եւ հայաստանի դեմոկրատիա մարտիկներու ասոցիացիայի նախագահ Ժան Ղազարոսյան եւ հայ մարտիկներու ազգային ասոցիացիայի նախագահ Վրեժ Աբրահամյան։ Թուրքիա ընդանեկ եւ սոցիալական ծառայությունների նախարարություն 1740 գիրքի հրատարակած որպես երեխաներու բարեկամ ադգիրքերու ցանկի մեջ ներառված է Բոլսայի երջակավոր լուսանկարիչ Արաքյուլերին։ Արաքյուլը լավ լուսանկարիչը կրնանկարել ունիս կարին մեքենայով գիրքը։ Ցանկը տեղից փաղացուցած նաեւ Բոլնայ Չարլին եւ Շոկոլադին քորցարանը, ով է Մուհամեդ Ալին, Լեոնարդո Դա Վինչինի եւ անոր սուպերուղեղի գիրքերը։ Գնշվի, որ երեխաների զարգացմանը բաստելու նպատակով կազմված հատուկ հաշնաշողովն ուսումնասիրած շուգայի մեջ արկա տպագրի ստեղծագործությունները եւ առանձնացած ամենաօգտակար քիրքերը։ Հաշնաշողովը կազմված է հոգեբաններեն, երեխաների զարգացման մասնագետներեն, սոցիոլոգներեն, ուսուցիչներեն եւ սոցիալական աշխատողներեն։ Հայաստանի Արցախ նահանգի կենտրոնական մասը Մռավլեռնաշղթայի հյուսիսային անտառածած կոդին մեջ Գյուրագետի խորձորի մեջ փռված է Եգրամասին հիմնավուրց հայկական քյուղերեն մեկը Քետաշենը։ Պատմական հարուստ եւ փառավոր անցյալ ունեցող Գետաշենի տարածքի մեջ պահպանված նյութական մշակույթի շարժաներու արկայությունը գովակային բնակավայրի վաղ միջնադարյան գոյության մասին, իսկ հայտնաբերված որոշակիտական կտածոնները կվերաբերեն նախաքրիստոնեական շրջանին։ Գետաշենը եղած է Արցախի ամենամարտաշատ գյուղերեն մեկը, մասնավորապես 19-20-րդ դարում անցկացված մարտահարմարին տվյալներու արդյունքը Գետաշենը իր բնակչության թվականագով երկրորդն էր Արցախին մեջ։ Հզբաց նշանակությունը կնակարտրված է Միաթիվին գայքը։ Այս անգամ Բաքվի կողմը հիմնահատակ ավելված է Փերձորին Սուրբ Համբարձման եկեղեցին, որը կառուցում ավարտված էր 1988-ին, իսկ Խմբեթին խաչը հոծված է նույն տարվա 31 մայիսին։ Այսօր մասին գազանգի Արցախի մշակութային ծառայության շտատեդարգու մանգախ ակադեմիական հարթակը եկեղեցին ճարտարապետն է Հրաչ Ակասպարյան, իսկ հնարությունը ղեկավարած էր Գյորգի Արաքելյան։ Եկեղեցին գեղարվեստական հարդարանքին հեղինակներին անվանի քանդակագործատար Հովսեփյան, նկարիչ Կարո Մկրչյան, փայտակործ վարպետ Վանո Թաթոյան եւ ուրիշներ։ Գիշերսնեն դերևս 2021-ի ամփոփի շարժաներով պահպանության հասարակական կազմակերպությունը ներգրավված է եկեղեցին մսկիթին վերաձելու նախագիծ։ Եկեղեցին ուշացումը կանխամտածված քայլեր։ Ճշնամին կնշե, թե իբրև 1988-ին հայ բարբարոսները Լաչինի մեջ կառուցածին եկեղեցին դեսքով իշխանություն։ Հայկական բռնազավթումեն Լաչինի ազատագրումեն յետքերը փորձեցին միջկրոնական ճշտամություն հրավիրել պատմությունը հորինելով, թե փակվի իշխանությունները կպատրաստվին եկեղեցին վերադիլ մսկիթի։ Արդյունքը տրամաբանական է, ապօրինի իշխանությունը վերացած է։
Հարկ է շեշտել, որ այս Ադրբեջանի կողմը եկեղեցիների հիմնահատակ ոչնչացման առաջին դեպքը չէ, հարթակը կշեշտ է փերձորի սրբամարտման եկեղեցին հասցված վնասը համաձայն զինված հակամարտությունների ատե մշակութային արժեքներով պաշտպանության մասին ՀԱԳ-ի 1994-ին կոմիտեի 4-րդ հոդվածին և լրացուցիչ 1999-ին թողած 2-րդ արձանագրության 15-րդ հոդվածին ԱԳԵԴ-ի լուրջ խախտում է, որը որպես ռազմական հանցագործություն կրնահետապնդվել միջազգային դատարաններում մեջ։ Եկեղեցի մեջ կանխամտածած ոչնչացումը կխախտի նաև Ռոմի ստատուսի 8-րդ հոդվածը և կհամարվի մարդկության դեմ ծանր հանցագործություն։ Պերզորին սրբ համբարձման եկեղեցի ոչնչացումը նաև ցեղասպանական գործողություն է։ Եվրոպական ագիտության օրեր ծրագին շրջանակը մեծ ամուր պատմահնագիտական արգելոց թանգանի մեջ բացված է վիշապաքարին մը պատմություն խորակիրը ցուցադրություն։ Մեր թվարկութենի հարեջ 3-1000-ամյակներով թվագրվող վիշապաքարը կգտնվի մեծ ամուրին թանգանին փակը, այն հայտնաբերված է Լճաշեն գյուղին տարածքը։ Հակական լեռնաշխարհին հատուկ են վիշապաքարերը, որոնց բարձրությունը կհասնի մինչև 5 մետրի, ատոնք ունին ձգան կամ ցելին դեսք, կհանդիպեն նաև օձին արաքելին դեսք ունեցողները։ Վիշապաքարերը գտնված են հիմնական լեռները բարձրակակատներով, նախբյուրներ լճերով և ջրամբաներով, մոտ վիշապաքարերը մեծ հետաքրքրություն գարաչեցնեն ոչ միայն Հայաստանի մեջ, այլև միջազգային հնագիտության մեջ։ Լեհաստանի մեջ անցկացված է Հայնովկա ուղափար եկեղեցական երաժշտության 43-րդ մրցույթ Փարադոնը։ Մրցույթ Փարադոնին Արևելյան Հայաստանը մասնակցած է Կամերային երաժշտության ազգային կենտրոնի կազմի մեջ գործող Երևանի Պետական Կամերային երգչախումբը գեղարվեստական ղեկավար և խմբավար Քրիստինա Ոսկանյանին ղեկավարությամբ։ Երգչախումբը առանձնացած է առաջին մրցանակի պրոֆեսիոնալ երգչախումբերի անվանակարգին, մեջ նշենք, որ մրցույթը Փարադոնին կմասնակցեն բացառապես նախորդ տարիներու առաջին մրցանակակիրները։ Մեր երկիրը հրավերը ստացած մասնակցելու աստարվա փառատոնին որպես պատվավոր երգչախում, որ 2022-ին արժանացած էր առաջին մրցանակի։ Փառատոնի շրջանակը երգչախումբի ելույթներով հանդես է եկած Վարշավայի և Բիդոսկին մեջ, լավագույնս ներգրավելով հայկատարողական արվեստը։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարև։